Որ երկը հիշացնեմ։ Օրինակ Ֆորշի եւ Ավետի համագործակցությունը Երևանը տուն ու շենք չէ։ Երևանը մեր ենք, Երևան։ Անկեղծ սիրելը չգրված օրենք է։ Այս հաղորդումը պատասխանն է բոլոր այն խոսքերին, որ պատտվում էր Հասմիկի շուրջ վերջերս։ Ես չեմ կարող չնշել ամուսնուս Մակարդակի բարձրությունը, որ հենց ինքը ասեց, որ մենք պետք է գնանք, որտեղ դուք համատեղ կյանք եք ունեցել։ Ես շատ ուրախ եմ, որ գոնե մի քիչ ինչ-որ մեկի աչքերում ես խորամանկ եմ թվացել։ Չսիրեք ինձ, ինձ պետք չէ, որ դուք ինձ սիրեք, ատեք ինձ։ Սա շշալեցված ջուր չէ։ Այն չէ։ Ծորական ծորակից եկող։ Չէ։ Գազավորված ջուր։ Էդ ինչպես է այդպես պատահում։ Գրոհեպլուն ունի նման ֆունկցիա։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր հյուրը երգչուհի Հասմիկ Կարապետյանն է։ Դու ամենասպասված հյուրն ես։ Չէ, լուրջ։ Երբ մենք սկսեցինք արդեն թողարկել մեր հաղորդումները, մենք անընդհատ ստանում էինք հաղորդակցություններ, որ Հասմիկ Կարապետյանին ենք ուզում տեսնել։ Հաճելի է շատ այդ մասին լսել, Սուսանա ջան։ Ես ուղղակի զարմանում ինչպես եմ ես դրան արժանացել։ Անկեղծությամբ մարդիկ ինձ այսպիսի մի կարծիք են միշտ ասել, ասում են, բայց ի՞նչ գիտեք էլի, որ ես այդքան դրական եմ, ի՞նչ գիտեք, որ ես այդքան լավն եմ, այդքան պուպուշ եմ, այդքան որ դուք ինձ նկարագրում եք։ Չէ, որ դուք ինձ անձամբ չեք ճանաչում, ռեալ կյանքում չեք շփվում, ասում են, Հասմիկ ջան, չեմ, մեզ բավական է դիտել քո հարցազրույցները եւ արդեն նկարագիրը պարզ է։ Կարծում եմ, որ այո, այդպիսի երևույթ էկրանը ռենգենի պես մի բան է եւ դու չես կարող թաքցնել քո իսկությունը եւ էությունը։ Երևի է դա աշխատ։ Չէ, միանշանակ դա է։ Այ աչքերը մատնելու համար էլ միշտ ասում են, տեսեք, ինչքան դրական է լինի հաղորդումը հարցազրույցը, որ նայում են։ Միշտ ներքևում մեկնաբանություն են դաշտում, ասում են, շատ դրական է, բայց աչքից երևում է, որ տխուր է։ Նման մեկնաբանություններ շատ են։ Ես բազմաթիվ անգամներ հանդիպել եմ այդ կոմենտներին։ Դե հայերի աչքերը միշտ էլ տխրություն ունեն, հիմա ինչ ասեմ։ Ես ինքս իրականում ինչքան էլ որ անսպասելի է, հա, թե քեզ համար, թե շատ-շատերի համար, ես ինքս իրականում շատ տխուր մարդ եմ։ Իմ մեջ թախիցն է ապրում։ Ես ասեմ ավելին, թախիցը հենց ես եմ։ Այնքան խոր է, ասես տխուր շերտեր կա իմ մեջ, բայց հետաքրքիրն այն է, որ այդ իմ ներսում է, եւ այդ իմ ներսը երբեք չի անդրադառնում իմ դրսի շփումների հետ։ Մարդիկ ինձ շատ էսպես ուրախ, կես ուրախ, միշտ լավ տրամադրությամբ մարդ են տեսնում եւ տեսել են միշտ։ Այդպիսին էլ կամ ընկերական շրջապատում, յուրաքանչյուր շրջապատներում, որտեղ որ ես կհայտնվեմ, որովհետեւ ես շատ սիրում եմ մարդկանց եւ սիրում եմ մարդկանց հաճույք պատճառել այն իմաստով, որ դրական լիցքեր հաղորդել, որտեղ ես ինքս իմ վրա զգացել եմ եւ զգում եմ փառք տիրոջ, ունեմ շատ լավ ընկերներ, բարեկամներ, ընտանիքս, որոնք որ դա ինձ տալիս են այդ դրական լիցքերը, որտեղ հիմա շատ դժվար է դարձել ապրել, ապրել ուրախ, ապրել առանց տխրելու, չնկճվել, չհուսահատվել, եւ մենք պետք է, մարդիկ պետք է իրար ուշ տան այդպես։ Բայց արի ուտես, որ պարադոքսը այն է, որ այդ իմ ներքին տխրությունը արտացոլվում է ուրախությամբ։ Ես հումոր շատ եմ սիրում։ Վերջերս ավելի շատ, ու ես հասկացել եմ, որ անհումոր մարդիկ, ովքեր չունեն հումորի զգացողություն, պարզապես իրենք այս կյանքում այնքան, ասեմ, ահռելի մեծ բան են կորցնում, զուտ զգայական տեսանկյունից, հա, հումորը մեզ ապրեցնում է, յուրաքանչյուր սթրես հաղթահարում է։ Ինքդ քեզ, եթե սկսում ես հումորով վերաբերվել, եւ ինքդ քո մասին կատակներ անել, ինքդ քեզ ձեռ առնել, ուրեմն դու ես կյանքի բացասական սև կողմը հաղթահարել ես։ Եթե մեկնաբանություններ շատ կան, որ գնահատում են, որ բնական ես մնացել, մատնացույց են անում, որ այն եզակիներից է, որ մնացել է բնական։ Այո, ես ինքս կարդացել եմ այդ կոմենտները, ես չեմ ձգտել այդպես շատ բնական մնալու։ Պարզապես այդպես ստացվել է։ Ինչու է այդպես ստացվել, որտեվ ես փոքր տարիքից սիրել եմ տարբերվել։
ու միշտ վախեցել եմ, եթե ես դիմեմ ինչ-որ միջամտությունների, խոսքս փոքրիկ էսթետիկ միջամտությունների մասին չէ, որոնք որ ես արդեն դիմել եմ։ Շատ չափի մեջ, բայց ակնհայտ, ինչը որ կփոխեր իմ դեմքը, դիմագիծը, ամեն ինչը, ես դրան նույնիսկ կվախենամ դիմել, որովհետև ես կարծում եմ, որ մենք ամեն մեկս մի բնություն ունենք, մի գույն ունենք, մենք պետք է տարբերվենք իրարից։ Իսկ գիտես ամենաշատը ինչն է հետաքրքիր, որ հիմա ասես բոլորը միանման են, չէ՞, շատ նման են իրար, շատ ընդդեմ բոլորի հաստ։ Այո, ինձ հետաքրքիր, որ այսա տենդենսը փոխվի, ի՞նչ են անելու։ Ես կարծում եմ, այդ տենդենսը այլևս չի փոխվի, որովհետև ինչ-որ ձևով դա վերածվել է բիզնեսի, այսինքն այդ այնքան շատ է արդեն, որ ինքը դարձել է կյանքի անհրաժեշտություն։ Մենք մեկնաբանությունների ժամանակ, երբ որ արդեն սկսենք մեկնաբանություններ ընթերցել, այս թեմային անդրադառնալու ենք։ Լավ, լավ։ Մեկնաբանություններին ո՞նց ես վերաբերվում առհասարակ։ Շատ առողջ։ Եթե տարիներ առաջ ես վատ էի զգում, վիրավորվում էի, որովհետև ունեի բարդություններ, որոնք դեռ հաղթահարված չէին։ Ես ինքս ինձ դեռ այդքան չէի ընդունել այնպիսին, ինչպիսին որ կամ, այդքան չէի հարգում, ինչպես որ հիմա, որովհետև վաստակած է այդ հարգանքը, ազնիվ վաստակած է։ Ես միգուցե չվիրավորվեի, բայց այսօր արդեն այդ ամեն ինչը անցյալում է։ Շատ սիրում եմ վատ բաներ կարդալ ինքս իմ մասին, որտեվ դա ինձ հնարավորություն է տալիս իրենց տեսանկյունից ինձ նայելու, ու ես միշտ ասում եմ, միգուցե ես իսկապես դա ունեմ եւ ուղղակի ես դա չեմ տեսնում։ Իհարկե խոսքս չի գնում այն շատ վիրավորական անհիմն, դե հա քննադատությունը ուրիշ է, վիրավորանքը։ Եվ ով ասել, որ դու պետք է բոլորին դուր գաս։ Միանշանակ։ Չկա այդպիսի բան։ Այ երբ որ դու հենց այդպես վերաբերվես վատ կոմենտին, վատ ինչ որ նկարագրությանը քո վերաբերյալ, դու կհասկանաս, որ թեթև, թեթև։ Պատրաստ ես այսօր մեկնաբանություններին պատասխանել։ Այո։ Վախենա, արդեն վախեցա, Սուսանա ջան։ Արդեն վախեցա։ Անուն արդարության ասեմ, այնքան լավն էին մեկնաբանությունները։ Չէ, չկար վատ մեկնաբանություն։ Կար։ Կամ շատ վատն է։ Հա, չէ, ծայրահեղական։ Օ՜, ես ուրախացա։ Ասում են միջակցությունների մասին են միայն այսպես լավը կամ միջինը խոսում։ Եթե ծայրահեղական են կարծիքները կամ շատ լավը, ինչպես դուք նշեցիք, կամ շատ վատը, նշանակում է ես բավականին լավ վիճակում եմ գտնվում։ Գիտես մեկնաբանություններում հաճախակի ինչն էի հանդիպում, որ գրում են ինքնավստահ հասմիկը դարձել։ Ասում են տարիների համեմատ վերջին զրույցների, հարցազրույցների ընթացքում ասում են, որ հասմիկը շատ ինքնավստահ դարձել։ Իսկ այդ մարդիկ իրենք իրենց հարց չեն տալիս, այ ինչի են իրանք ինձ միշտ, երբ որ ես վատ վիճակում էի, ասենք կայլեր ինձ խղճալ նույնիսկ, բազմաթիվ բարդույթներ ունեի, ավելի խեղճ էի, ինչի էին այդ ժամանակ իրանք ինձ սիրում, ունակ էին սիրելու, եւ ես լավն է, ես ինքնավստահ, իսկ հիմա հանկարծ ես շատ ինքնավստահ եմ դարձել։ Որովհետեւ մենք ինքնավստահ մարդկանց չենք սիրում։ Այդ դա շատ վատ է։ Ես իրականում խղճում եմ այդ մարդկանց, որովհետև երբ որ դու մարդուն կարողանում ես սիրել միայն այն ժամանակ, երբ որ ինքը ավելի թույլ է, խեղճ եւ խեղճ։ Իսկ ցավոք սրտի մեր ազգի մեջ ես այդ հատկանիշը միանշանակ զգացել եմ։ Չգիտես ինչու հայերս մենք սկսում ենք կարեկցել եւ սիրել միայն այն ժամանակ, երբ որ այդ մարդը շատ վատ վիճակում է։ Դա մեզ դուր է գալիս, որովհետեւ մենք այդ վիճակում չենք։ Բայց երբ որ այդ նույն մարդը տարիների աշխատանք է տանում ինքն իր վրա, կյանքը իրեն ժպտում է, ինքը արժանանում է շատ ավելի լավ բաների, հաղթահարում է բազմաթիվ խոչընդոտներ իր կյանքում մենակ, առանց ոչ մեկի օգնության, եւ հասնում է ինչ-որ մի հատ կետի, մի կետի, որտեղ որ դու կարոս ես, այ ես հարգում եմ ես մարդուն, ես մարդը ուժ ունի, ես մարդը կարողացավ ես ամեն ինչի միջով, կրակի միջով անցավ եւ չայրվեց, ինչի չենք այդ ուզում սիրել եւ ընդունել։ Ես հիանում եմ տենց մարդկանցով, ես կոնկրետ հիանում եմ, ես դա նույնիսկ սկսում եմ պաշտել այդ մարդկանց, մասնավորապես կանանց։ Ես ուղակի կասեմ ժողովուրդ, մի քիչ գնահատել սովորեք կողքից այդքան բան։ Հասմիկ, մի հարց ցակեց իմ մտքում։ Ես չգիտեմ ինչքանով է ճիշտ որ այս հարցը ես հիմա տալիս եմ, բայց երբ որ բոլորս գիտենք, հա, ինչ է կատարվել այս ընթացքում, քո կյանքի մասին շատ
Հասկանալի է, գիտենք մենք։ Հանրահայտ է այդ ամեն ինչը եղել եւ զարմանալի չէ որ գիտենք այդ ամեն ինչը։ Իմ կյանքի մի էտապ եղել է շատ հանրային։ Հանրային։ Ինչու՞ որ հիմա չի։ Ինչի՞ հիմա հանրային չէ։ Ամեն դեպքում, երբ որ այդ ցանը շրջան էր, ամբողջ հայազգը գիտենք ամեն ինչը, սկում էր Հայկոյի մահը, այդ ընթացքում շատ ասեկոսներ պատտվեց քո անվան շորջ։ Այո, կոնկրետ այն միսը ծամում էին որոշ մասակար մի հատ, որոնք որ շատ անհիմն եւ անտեղի ինձ այսպես ցածրացնում էին անընդհատ, փորձում էին իմ մարդ տեսակը սևացնել եւ ոչ միայն մարդ տեսակը, ամեն ինչս այսպես հավասարացնել հողի։ Եվ եթե բոլորը նկատել են, դուք էլ երևի թե, ես ընդհանրապես ոչ մի առումով չառնչվեցի այդ դաշտի հետ, ես թողեցի, որ մարդիկ իրան սիրտը դատարկեն, ինքնա արտահայտվեն, հանգստանան, և հետո ամուսնուս հետ գնացի հրաժեշտ տալու մեր շատ տաղանդավոր երգչին, կոմպոզիտորին, արտիստին, որը որ շատ ափսոսում եմ, որ այդպես եղավ իր կյանքը, այդպես դասավորեց, որտև նա դեռ շատ բան ուներ տալու մեր ժողովրդին և մեր երկրին։ Այ երբ հոգեհանգստի արարողությունը եղավ, դրանից հետո ուղարկավորությունը, շատ ասեկոսներ պատտվեցին, որ դուք ներկա չեք եղել։ Հա, էդ էլ լսեցի։ Բավականին ժամանակ անցավ, դուք չշտապեցիք ինչ որ հայտարարությունով հանդես գալ։ Հետո նոր դուք արդեն հարցազրույցով հանդես եկաք, որ ես եղել եմ հոգեհանգստին ամուսնուս հետ։ Այո, որովհետև այնքան անարդար էր, որ ես եղել էի, ու ես չէի եղել նրա համար, որ ինձ նկատեն։ Հանգիստ ես իմ հոգու առաջ եւ ես չեմ կարող չնշել ամուսնուս այդ արժեքային համակարգը եւ իր մակարդակի բարձրությունը, այդ առումով որ հենց ինքը ասեց, որ մենք պետք է գնանք, որտեւ դուք համատեղ կյանք եք ունեցել։ Ինչ ուզում է եղա, ի դեպ ասեմ, որ նրանք հասցրել էին ծանոթանալ եւ շփվել եւ շատ դրական մտնոլորտում, չեմ մանրամասնում, այդքանից հետո ասել, որ նրանք ներկա չեն եղել կամ ես ներկա չեմ եղել, ես միայն այդ պատճառով խոսեցի, որտեվ ես երբեք այդ մակարդակի չէի իջնի, որ նույն սոց հարթակներում նստեի եւ այդ կոմենտներ գրողների հետ հատիկ-հատիկ կռիվանեի եւ ինչ որ բաներ ապացուցեի։ Իսկ այդ ընթացքում ձեր ամուսինը ո՞նց էր նայում այդ մեկնաբանություններին։ Դե շատ բացասական ասում էր, ես ինչ է կատարվում, կարելի է այսքան քեզ վիրավորել, նեղացնել, ասում էի հանգիստ, ասում էի հանգիստ, այս մի հատ սենց փոթորիկ է, որտեվ յուրաքանչյուր մարդ, ով իրենից ինչ-որ բան է ներկայացնում, անհատականություն է և վառ անհատականություն է, թող անհամեստ չթվա, բնականաբար կաբանակ, որ չեն սիրում, ատում են, որտեվ նախանձում են։ Այդ նախանձը ես իմ առումով միշտ եմ զգացել, որտեվ ես անկախ ամեն ինչից մնացել եմ նույն բարի մարդը, ես չեմ չարացել և գիտակցաբար հավատացեք, ոչ ոքի չեմ նեղացրել։ Եվ նույնիսկ իմ թշնամիներին, որոնք որ այդպես ինձ չեն սիրել, ես լավությամբ եմ պատասխան տվել, անգամներ, ասեցի իսկ տարօրինակ չէր լինի, որ հիմա ես չուզողներ չունենայի։ Միանշանակ։ Միանշանակ այդ պիտի լինի, միշտ էլ եղել են իմ կյանքում։ Այդ խոսակցություններից հետո դու չշտապեցիր հայտարարությունով հանդես գալ։ Իսկ ինչու՞ դիտ շտապեի։ Ինձ հետաքրքիր է, մինչև հայտարարություն անելը, երբ որ արդեն հանգստացան, մեր հասարակությունը հանգստացավ, ահ, գնացել է, լավ։ Այդ ընթացքում գնացել է, հա, всё, լավ, գնացել է։ Հետաքրքիր ի՞նչ էիր զգում, այդ ժամանակ չէիր շտապում դու քո մեջ, վայ, գնամ արագ այդ ամեն ինչը ասեմ, որ ցենց վերջան այս խոսակցությունները։ Ոչ։ Հանգիստ էիր։ Ես հանգիստ էի, միգուցե զարմանալի է, որ ես հանգիստ էի, բայց ես այդ տեսակի մարդ եմ, ես այս կյանքում ոչ մեկի ապացուցելու ոչինչ չունեմ, այն էլ անծանոթ մարդկանց, ովքեր առանց ինձ ճանաչելու ինձ վատաբանում են, կամ այն մարդկանց, ովքեր չգիտեն իմ կյանքում ինչեր են եղել և ես ինչեր եմ տարել, միգուցե ինչ-որ մի բանով պայմանավորված է իմ լրությունը, որը որ շատ ավելի թանկ արժի, քան յուրաքանչյուր նամակ կամ խոսքեր Facebook-ում գրված։ Միգուցե ես այդ պահին այնպիսի հոգեվիճակում եմ, որ ինձ լռությունը փրկում է։ Ես տենց մարդկանց առջև երբևիցե իմ կյանքում չեմ արդարանա։ Հիմա վերադառնանք մեր արդեն հաղորդման ֆորմատին, կոմենտներին։ Կոմենտների։ Ես ուշի-ուշով սպասում եմ։ Ես առաջարկում եմ ջուր խմենք, մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջրից խմենք և անցնենք առաջ։ Խմենք սիրով, այսօր շոք է։ Խմեմ։
Առաջին տպավորությունը հետաքրքիր։ Համեղ, զովացնող, ու այս պղպջակները ինձ շատ են դուր գալիս, ես սիրում եմ, հանքային ջրեր շատ եմ սիրում։ Իտեպ ես ուզում եմ ասել, որ սա շշալցված ջուր չէ։ Այն չէ։ Սովորական ծորակից եկող։ Չէ։ Գազավորված ջուր։ Սովորական տան ծորակից եկող։ Այդ ինչպես է, այդպես պատահում։ Աշխարհ առաջ գրոհեբլուն է, հենց այստեղ էլ գրված է։ Գրոհեբլու կարդացի, այո։ Ահա, գրոհեբլուն ունի նման ֆունկցիա, որ բացի սովորական ծորակային այդ տաք սառը ջրից, նաև տալիս է գազավորված ջուր։ Հետաքրքիր է։ Հասեն Դավիթ անհաղթ 9-ը, եթե հետաքրքրում է, կարող ես գնալ, տեղում փորձել նույնիսկ, հենց այնտեղ արդեն միացված է այդ պրոցեսը։ Միացված կա, հետաքրքիր կլինի, կփորձեք։ Ով ուզում է կփորձի ու արդեն կարող է նաև ձեռք բերել։ Շատ լավի նկատիկ ունենա, որտեղ ամռանը մի քանի հատ էլ սառույց ես լցնում, էլ չես գնում գազավորված ըմպելիքներ եւ ավելի առողջարար եք կարծում։ Շնորհակալ եմ։ Կոմենտներին։ Անցանք, հիմա դու ինձ ուղարկելու ես։ Այո, այո, այո։ Ես ուրախadir հետևեմ։ Առաջին մեր մեկնաբանությունը։ Ահա։ Հասմիկ ջան, սիրելիս, շատ տաղանդավոր ես։ Հիմա ավելի մեծ տարիքում լսելով ձայնդ ավելի մեծ հաճույք եմ ստանում։ Ափսոս, դու ըստ ինձ հայ բեմի զարդը պիտի լինեիր։ Եղիր առողջ ու երջանիկ, Աստված պահապան։ Հետաքրքիր ու մի քիչ տխրեցնող կոմենտ, շատ շնորհակալ եմ նախ ինձ տաղանդավոր ասելու համար, ես այդպես չեմ կարծում, ես կարծում ուղղակի Աստված ինձ մի փոքր շնոր է տվել։ Հայ բեմում լինել զարդ այդքան էլ հեշտ չի, համատեղել ընտանիքը փոքրիկ երեխաներին հայ բեմի հետ այդքան էլ հեշտ չի ցանկացած բեմի հետ, բայց ես կաշխատեմ ամեն կերպ։ Անցանք առաջ, ցանկ առաջ։ Հասմիկ ջան, ես շատ եմ սիրում քո ձայնը եւ երգերդ։ Իսկապես դու պետք ես մեր շոու բիզնեսին, ուղղակի խնդրում եմ, մի հեռացիր։ Կարոտում ենք քեզ, սպասում ենք քո երգերին եւ տեսահոլովակներ։ Սա գրվել է 7 տարի առաջ։ Արտուր Ասլանյան, այո, 7 տարի առաջ։ Սա երևի YouTube-ում է գրված։ Այո, այո։ Շատ շնորհակալ եմ, Արտուր ջան, բայց ցավոք սրտի ազատությունս եւ ժամանակս այնքան չեն, որ ես անընդհատ այսպես երևամ եւ իմաստ էլ չկա։ Ես կարծում եմ, երբեմն արտիստը պետք է լրի, որ կուտակումներ լինեն եւ նոր ստեղծագործություններ ծնվեն։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Միշտ սիրել եմ Հասմիկ Կարապետյանին, ոչ միայն իր տարբերվող լինելու համար, այլ միշտ անմիջական է բոլոր հարցազրույցներում։ Միշտ գեղեցիկ, հաճելի ու բնական Հասմիկ։ Շատ երգչուհիներ ունենք, որոնք վիրահատական միջամտություններով դարձան միանման, իսկ Հասմիկը պահպանեց իր բնական գեղեցկությունը։ Միշտ մնա այդպես անմիջական ու բնական, Հասմիկ ջան, ջերմ բարևներ Լոս Անջելեսից։ Անչափ շնորհակալ եմ գեղեցիկ եւ սուրալ խոսքերի համար։ Շատ ափսոս, որ հիմա Հասմիկի նման հրաշալի, անկեղծ եւ տաղանդավոր մարդկանց այլևս տեղ չեն տալիս։ Հիմա միայն TikTok, Instagram-ներում հիմարությամբ զբաղվողներին են նկատում։ Մի քիչ համամիտ չեմ, իհարկե այդ երևույթը մեզ մոտ կա, բայց ես կարծում եմ, որ
ոչ մի վարքյան իմ կյանքում ինձ այդպես յետ մնացած չեմ զգացել, եթե յետ եմ մնացել, յետ եմ մնացել իմ պատճառով։ Հիմա այս մեկնաբանությունը, իդեպ ասեմ, երբ քեզ ինչ-որ մի վատ, այնուր ասում են թթու խոսք են ասում, քո պաշտպանները հայտնվում են այդտեղ։ Հա, այդպես պահապան հրեշտակների խումբ ունեմ ես, կա այդպիսի երևույթ։ Ինձ հետաքրքիր է, իրականում, լավ, ես կարդամ, բայց սա ավելի շատ ես հարց եմ տալու սրանից հետո, ոչ թե մեկնաբանությանը կպատասխանենք, այլ ասում եմ, Հասմիկին հավանել եմ միայն երբ Հայկոյի հետ էր, ես գնում եմ երկն էլ նրա կարիերայի ֆինալներ։ Ձեր պահապան հրեշտակներից մեկը գրել է։ Հասկանում եմ, որ քեզ տվել են գրել ես խոսքերը, բայց Հասմիկի կարիերայի բումն ու շարունակությունը հենց ես գնում եմ սիրելիս երգով սկսվեց։ Իրականությունը մի աղավաղ էր։ Հիմա ինձ հետաքրքիր է, դու ինչ ես կարծում, երգը քո կարիերայի ֆինալն է, թե իսկապես քո կարիերայի սկիզբն է։ Ես գնում եմ սիրելիս երգը, թույլ չեն տա իմ հանդիսատեսը եւ ոչ միայն որպեսզի ես ստեմ իմ կարիերայի սկիզբն էր։ Եվ հետո եմ ես դարձել Հասմիկ Կարապետյան, ոչ թե դրանից առաջ։ Դրանից առաջ ես այսպես թեթև հոբիի մակարդակի վրա երգում։ Մենք սիրում ենք միայն զոհերին։ Ինքնավստահ ու ինքնաբավ մարդկանցից զզվում ենք։ Հասմիկ ջան, ինչու՞ չլացեցիք։ Ինչու՞ չբողոքեցիք ծեծող ու ջարդող Ամոսին դինոզավրին։ Այդ ժամանակ նոր մենք կգրեինք լավ կոմենտներ ու կխղճայինք քեզ։ Այնինչի մասի խոսում ենք։ Այո, ձեր ճղճին կյանքի համեմատ մերն ավելի լավը կթվար ու մենք կշնչեինք խորը շնչով։ Այո, ցավոք սրտի, բայց իրականությունը։ Ամեն ինչ ասված էր իրականում։ Էլ no comment։ No comment իրականում։ Ահա։ Կան էլի ես։ Այո։ Ինձ համար էլ է հետաքրիր, որովհետև մոտ պահպանվում են այս կոմենտները, ես չէի կարդացել։ Մեծամիտ խորամանկ, չսիրեցի այդպես էլ։ Այո։ Դե ինչ ասեմ, եթե այսքանից հետո ես ձեր աչքերում մեծամիտ եմ թվում եւ խորամանկ, այդ խորամանկը ընդհանրապես ուզում եմ այսպես այսպես անել, որովհետև Երանի բոլոր խորամանկները իմ չափ անկեղծ լինեին, Երանի, իրականում աշխարը կծաղկեր, թող մեծամտություն չթվա, բայց այս հարցում պետք է ես ասեի այսպես։ Ես շատ ուրախ եմ, որ գոնե մի քիչ ինչ-որ մեկի աչքերում ես խորամանկ եմ թվացել։ Չսիրեք ինձ, ինձ պետք չէ, որ դուք ինձ սիրեք, ատեք ինձ։ Սեր Հասմիկ, ես իսկապես այն երկրպագուներից եմ, որ սիրում եմ հենց ձեզ, եթե անգամ չեմ հետևում երաժշտական կարիերային։ Հումորային ռիլերը, անկեղծ ասած, ես չկարողացա մարսել, քանի որ դուք միշտ հավասարակշռված մարդ եք, ես չընկալեցի, ուղղակի սուբյեկտիվ կարծիք։ Ընդունում եմ, որտեվ եղան նմանատիպ կարծիքներ, հենց ամուսինս էլ, Շանտնել, ինքը օրինակ չսիրեց այդ երևույթը իմ կատարմամբ, ինքը ասեց, որ դա ինչ որտեղ քո երկչուհու այդ դիրքը մի քիչ իջեցնում է իր աչքերում, բայց եթե մենք դիտարկենք այս ամեն ինչ ավելի թեթև տեսանկյունից եւ հումորով վերաբերվենք, կհասկանանք, որ սա ուղղակի ժամանցի մի ձև է ինձ համար։ Մի պահ եկա, որ ինձ սկսել էր դուր գալ այդ ամեն ինչը, բայց դա չի նշանակում, որ պետք է ինքը այդպես խորացվի եւ շարունակական լինի։ Այսքանը կասեմ։ Բարև իմ սիրելի, բարի քնքուշ ու միշտ բնական Հասմիկ ջան, շատ ուրախ եմ, որ դուք հաջողություններ ունեք եւ երկարվեստի եւ ինչու ոչ փոքրիկ հումորային տեսարաններում։ Ես ձեզ առաջին անգամ տեսել եմ, երբ դուք Գյումրիում եք, ես դպրոցական էի, դասընկերուհուս տանն էի, իսկ դուք իրենց հարևանուհու տանն էիք, որի տղան երգում էր թիվ 5 խմբում, եթե չեմ սխալվում, Մանվել էր անունը։ Այո, այո, այո։ Այնքան էի ուրախացել, որ ձեզ տեսա, շատ տպավորված էի, ոչ թե հիմա հիշում եմ, թե ինչքան քնքուշ ու բարի եք ու ոչ թե հիմա նույնն եք մնացել, ավելի եք ուժեղացել։ Շատ շնորհակալ եմ բարի խոսքերի համար, սա 3 ամիս առաջ։ Այո, այո։ Այո, պետք է ժամանակ ունենալ, նստել եւ երբեմն կոմենտները կարդալ։ Այ հիմա դուք ինձ ուղարկում եք։ Շատ դրական կոմենտներ։ Եվ ընդհանուր երևի դրական լիցքեր կտա ինձ։ Հասմիկը մեր Սելին Դիոնն է։ Շատ սրայլերի հարկ է։ Ամեն դեպքում շնորհակալ եմ նման սրայլ համեմատության համար։ Քննադատություններին անցնենք։ Ոինչ բարձր կարծիք ունի, շատ ուրիշ արվեստի մարդ է։ Երկրորդ մեկնաբանություն, ինչքան խայտառակ է, որ մեր աղջիկները մերկացնում են ոտքերը։ Դա շատ է էժանացնում կերպարը կնոջ ու հիմա մենք։ Այո, մենք էժանագին մերկացած ոտքերով նստած ենք։ Գիտեք ինչ, ես հիմա նույնիսկ ծիծաղելի եմ համարում, Սուսանա ջան, որ ես նստեմ ու արթարանամ այս կոմենտ գրողների առջև։ Ապրեք այնպես, կարծեք այնպես, ինչքանով որ ձեր ուղեղը ձեզ թույլ է տալիս։ Այո։
Ինչքան հաճելի է, որ 90-ականներից մինչ օրս մարդուն նայում ու ճանաչում ես, նույն հասմիկն է, սիրուն ու բնական տեսքով, առանց միջամտությունների. Շնորհակալ եմ, շատ փորձում եմ հնարավորինս մնալ այդպիսին, տեսնենք ինչքան կդիմանամ. Այս հաղորդումը պատասխանն է բոլոր այն խոսքերին, որ պատտվում էր Հասմիկի շուրջ վերջերս։ Անպայման չի մարդ սոցցանցերում ամպա գորգոր խոսքեր ասի։ Մարդ իր սենյակում նստած կարա մեծ ցավ ապրի ու ոչ մեկս չի մանանք։ Դե ես հենց դրա համար էլ ակնարկեցի, որ մարդիկ, ովքեր չգիտեն դու ինչերի միջով ես անցել կամ ինչ ես զգում, կարող են նստել եւ մեծ խոսել, ինքնահաստատվել։ Այդ է։ Հասմիկ Կարապետյանը երկարվեստը չեմ սիրել ճիշտն ասած, բայց որպես մարդ շատ եմ սիրում ու հավանում, միշտ անկեղծ ու բնական։ Իմիջայլոց նմանատիպ կոմենտներ իմ աչքով շատ են ընկել կամ պարզապես կարծիքներ։ Այսինքն իմ լսարանում կան մարդիկ, ես անկեղծ ասում եմ, ովքեր որ այդքան էլ չեն լսել, չեն ունկնդրել իմ երգերը, չեն հասկանում, միգուցե չեն ընկալում ոչ այն զուտառումով, բայց ինձ հետ շփվելուց հետո սկսել են լսել։ Իսկ դա ինձ համար շատ ավելի մեծ բան է, որտեվ եթե քեզ որպես մարդ ընկալում են, արդեն հեշտ է ընկալել այն, ինչ դու ստեղծում ես։ Քան հակառակը եկավ նորից կոմենտ։ Հասմիկ ջան, ոդ մարդ չես, բայց ինչ անմակարդակ ես։ Շատ։ Շատ անմակարդակ եմ, որովհետև ինձ թույլ եմ տվել բլեֆ հաղորդմանը, հա։ Իդեպից բլեֆի։ Բլեֆի տակ ես տեսա խայտ առակ անմակարդակ մարդ եմ։ Դուք ճիշտ եք։ Անցնենք առաջ, անցնենք առաջ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, երևի դա շատ եմ, հա, այդ շատ եմ բարձացել այդ ամենից, է իմրա չի ազդում։ Հա, ոնց որ կոմպլիմենտ հիմա կարծեմ, ասենք որ ինչ-որ բան կսկսեի, կտարապեր, բան ես երևի ինքս իմ վրա այնքան եմ աշխատել այդ իմաստով ուղեղով, մի հատ այսպես լար չշարժվեց այդ խոսքերից։ Ես միայն ուրախ եմ, ես մտածում եմ կողքը։ Բայց ես էլ եմ տարօրինակ։ Դուք մտածում եք կնեղացնեք, չէ՞։ Ես նեղացնում եմ, որ սա կարդ։ Հա, ես էլ եմ միշտ դա ասում, հումորով, հումորով մոտեցեք։ Հասմիկ ջան, ամեն ինչ լավ է, թարմ ու հետաքրքիր տեսք ունես սիրելիս, բայց խնդրում եմ մի փոքր շուրթերդ լցրու, համ էլ ավելի կթարմանա դեմքդ, համ էլ ստիպված չես լինի օվերլայն անել մշտապես, մի վախեցիր փոփոխություններից, քանի որ դու ինչ էլ անես, շատ անուշիկ ես։ Չգիտեմ, կապրենք կտեսնենք։ Եվ վերջին մեկնաբանությունը։ Հասմիկ ջան, դու բնական ավելի շատ գեղեցիկ ես, մի տրվիր նոր տրենդներին, մենք քեզ սիրում ենք։ Շնորհակալ եմ շատ ինձ այդ չափ բնական ընդունելու եւ ընկալելու համար, բայց արի ուտես, որ բեմի կանայք, ուզեն թե չուզեն, եթե դեռ պիտի լինեն բեմում, որոշակի ինչ-որ փոքրիկ էսթետիկ փոփոխությունների պետք է ենթարկվեն, ոչ միայն բեմի կանայք, հիմա ամբողջ աշխարհի կանայք են այդ ամենից օգտվում։ Բայց կարող եմ միայն խոստանալ մի բան, որ երբեք դուք չեք նայի ինձ եւ չեք ճանաչի, այդպեսի բան չի լինի։ Հասմիկ, եթե կնեղացրեցինք, մենք այս ամենը կարդալով կներես։ Ընդհանրապես չեք նեղացրել, անհոգ եղեք 100%-ով։ Մեկնաբանություններ դու սիրում ես գրել։ Ոչ այդքան։ Ես իհարկե չեմ ասելու գրի, բայց հետաքրքիր է, օրինակ այս տեսանյութը նայելուց հետո ի՞նչ մեկնաբանություն կթողնեիր։ Հիմա ինձ ուղարկվեց տեսանյութ։ Հիմա ես քեզ ուղարկում եմ տեսանյութ։ Ահա։ No comment։ Ոչ մի բան չեմ ասի ես։ Բարձապես ոչ մի բան չեմ կարող ասեմ, լիաթոք կծիծաղամ ու կգնամ։ Գիտեմ ամենասիրելի տեսանյութն ես։ Բայց ինքը կարող է դառնալ սիրելի, այո, ես հասկանում եմ։ Բայց գիտեք, ես հիմա ավելի շատ իմ լացն է գալիս, քան ծիծաղը, այ հիմա մի քանի անգամ նայելուց հետո։ Աստված, լավ, պարզ է։ No comment, no comment։ Այսքանը, շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերը չմերժելու։ Այսքան դիրական լինելու համար շնորհակալություն։ Մենք քեզ էլի սիրով սպասում ենք։
Շատ շնորհակալ եմ։ Նոր կոմենտներ կգտնենք եւ կկարչենք։ Անպայման դուք ուրախadir եղեք, որ հետո ինձ էլ ծանոթացնեք այդ կոմենտների հետ։ Շատ լավ մեկ ժամ անցկացրեցինք միասին, ինձ շատ հաճելի էր։ Հարցերը գեղեցիկ էին, լավն էին, հետաքրքիր էին, այնպես որ կհանդիպենք։ Կհանդիպենք։ Իսկ իմ այսօրվա գեղեցիկ լուքի համար շնորհակալություն եմ հայտում Մարկա Fashion Boutique-ին եւ հատուկ շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր գործընկերոջը՝ Grohe մասնակիտացված հանուցրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։